նախ ասեմ ինչի մասին եմ խոսելու, հետո մի քիչ ձեզ հետ ուզում եմ զրուցել անեմ խոսքի մեջ. Հիսուսը գնալով պետք է բարձրանա, ասենք ժամանակի մեջ, Հիսուսը ժամանակի մեջ գնալով պետք է բարձրանա. Իրականության մեջ, երբ որ մենք ընդունում ենք Հիսուսին, Հիսուսը գնալով իր ճանաչողության մեջ ավելի մեծ պետք է երևա մեր աչքերին, քան որ մենք նոր ենք ճանաչել. Հիսուսի ճանաչողությունը պետք է ավելանա, որովհետև ինքը ավելին է, քան մենք գիտենք. Բնական է, որ նոր ենք սկսել ճանաչել, ինչպես կարող ենք Հիսուսին ամբողջովին պատկերացնել կամ ճանաչել, կամ ինչ միտք պետք է լիներ Աստծո ամբողջ մեծությունը պատկերացնել, կամ դրանից մեծ պատկերացնենք, հետո հանկարծ ասենք, վայ, սխալ էի պատկերացնում, Հիսուսը ավելի փոքր է իբր թե. Դες չի, Հիսուսը ավելին է, քան մենք պատկերացնում ենք, բայց ժամանակի մեջ մենք կամաց կամաց սկսում ենք ճանաչել Տիրոջը. Մեծ օրհնություն ունենք մենք, մեծ ողորմություն, հենց որ Տիրոջ անունը կանչում ենք, սա մեզ համար մեծ օրհնություն է, մեծ հաջողություն է, գուցե մենք չենք զգում դեռ. Մի քիչ ասենք, որոշ անցու դարձից ուզում եմ պատմել իրականության մեջ, որ մենք պատկերացնենք մեր օրհնությունը. Ուրեմն ժամանակները, որ մարդիկ ասում են, ինչ որ չարիք է եղել, չարիք է եղել, հավատացեք, մարդիկ իրենք Հիսուսին իրենցից հեռացրել են, որ չարիք է եկել է. Հիսուսն է մեր ապահովությունը, Հիսուսն է մեր փրկությունը. Հիսուսի անվան համար դժվարություն քաշել ուրիշ բան է, Հիսուսից հեռու լինել ու դժվարության մեջ ընկնել դա ուրիշ բան է. Ուրեմն այս քանի օրվա մեջ ասենք էլ ժամանակները եղավ, դրանից առաջ էլ ինչ որ տեղերում եղա, քանի տեղ, այս անգամ մի 5 քաղաքում եղա, մի տեղ սենց բան պատմեցին, համարյա մոտեցել ենք այն տարածքին, որտեղ որ պատերազմ էր, մի քանի կես ժամվա երևի ճանապարհ քշեի, այդ պատերազմի դաշտում ենք. Ուրեմն մինչև այդ Կոբանը գիտեք, դուք Կոբան տարածքը, որ սիրիական, որտեղ որ մեծ կոտորած եղավ, մի հոգի կար այդտեղից, ոչ թե մի հոգի, շատ էր, հարյուրավոր մարդիկ են ապաշխարում այդ տարածքից, հիմա ասենք այդ պատերազմը դարձել է պատճառ, որ իրանք սկսել են Հիսուսի փեշը գցել, իրանք արդեն զզվում են այն մարդկանցից, ովքեր որ իբրև թե իրենց կրոնական անվան տակ մարդ են մորթում. Եվ այդ մոտ 30-31 տարեկան տղամարդեր պատմեց, թե ինչպես, ասենք երբ որ իրանց բռնել են, մի 5-4-ի վրա երևի գետնափոր, ասենք պադվալ է եղել, ասում մարդկանց բերում են պարկերի նման, լցում են իրար վրա, օրերով, շաբաթներով թողում են, ասենք մարդ տեղ չկա, ոտի վրա կա այն այս անգամ, մարդիկ տակը մեռնում էին, հոտում էին ու հանող չկար. Ու ինչ որ ժամանակից հետո ասում հանեցին, հենց վախ կար, եկել էր, որ աղոտ քարի իր համար, ասում եմ, իմ աշկի առաջ, ասում եմ, 350 քանի հոգի հենց մորթեցին. Ոնց որ ոչխար կմորթես, այդ հենց, ասում եմ, մարդկանց մորթեցին. Հրաշքով ուղղակի ինքը ազատվում է, և ես ասեցի, այդ ժամանակ աղոտ քարի, հնարավոր Աստված հենց այս օրը տեսնելով քեզ փրկել է, որ դու ապաշխարես, նվիրվես Տիրոջը. Բայց մեր մի ժամանակ ինչ է պատմվում այդ քաղաքում, ինչա տեղի ունեցել, 3 եղբայր են եղել մեծահարուստ. Ասում այդ 3 եղբայրները իբր թե իրանց կրոնական նախանձավորության մեջ են, այդ քաղաքում եղել է մի եկեղեցու շենք և քրիստոնյաներ են եղել, իրանք ատել են քրիստոնյաներին ու ժողովրդին հանել են քրիստոնյաների դեմ, դրել են մինչև հիմք այդ եկեղեցու շենքը, քանդել են, ավիրել են,
ու ժամանակ են տվել, որ այդ քրիստոնեները հեռանան, չէ, իրենց կսպանեն։ Այսինքն ի՞նչ է նշանակում, հիշում եք մենք որ խոսել ենք մի դատիր։ Թե դու ստրտումը տասում ես, այսինքն եթե ասում ես դու քեզ կսպանեմ, եթե ստեղ մնաս, այսինքն ի՞նչ է նշանակում, սա դատ է նշանակում, այսինքն կարծես թե քրիստոնյա լինելու համար արժան ես մահվան։ Եվ երբ որ մի քանի օր առաջ այդ մարդուն սպանեցին, այդ եղբայրներից մեկին, իհարկե իրենցները, բայց մինչև այդ, մինչև իրա սպանելն, ասում աղաչում էր, խնդրում էր քրիստոնյաներին, եկեք մեր քաղաք, եկեք, ասում էր, մի եկեղեցու շենք կոգնենք մեր փողերով, որ շինեք, մի շենք շինեք, վրի խաչ այնքան բարձր լինի, որ կոբանի որ ծայրից նայես այդ խաչը երևա։ Այսինքն ինչ ասում են, մենք քրիստոնյաներին հեռացրինք, եկեղեցու շենքը քանդեցինք ու հաշված օրերի մեջ հարցակում եղավ հանկարծակի, որ չեն պատահել, ու արյունահեղություն, մորթե, լե այդ 350 հոգին, այդ մի հոգու առաջ էին 50 քանի հոգին, մորթե, դու պատկերացրու, հազարներով, 100 հազարներով սպանեցին։ Այսինքն իրենք խոստովանում են, որ քրիստոնյաներին հեռացնելու պատճառով մեր վրա անեծք եկավ։ Ու ամենքը պատմում են, որ ժամանակին, որ քրիստոնյաներին հետ վերաբերվել են վատ, հենց 1915 թվականի այդ եղեռնուց հետո, շատերը պատմում են, ասում են, այդ ցեղերի մեջ, այդ առաջնորդների ընտանիքների մեջ սկսել է դիվահարություններ։ Այսինքն պարզ ժողովուրդը բոլորը պատմում են, ասում են, անեծք է եկել իրանց վրա։ Թեև ես ասում եմ, որ այդ թվերին մարդիկ տեղ տվեցին, Աստված ձեռքը հետ քաշեց, թե չէ դες չէ լինի, պատմությունը դες ասում, խաչագողի հիշատակը կարդացել եք, մարդիկ ինչ քրիստոնյա կոչվածներ ինչ կյանք էին ապրում։ Պատահականություն չկա, Քրիստոսին հեռացնում են, չարիքն է գալիս։ Եվ հենց այդ կոբանում իրենք խոստովանում են, որ քրիստոնյաներին հեռա ու միանգամից այդ տարածքում հիմա սկսվել է մոտ 30,000 մարդ ապաշխարը։ Պատկերացնում եք, արդեն ոնց ասա, վազելով իրանց Քրիստոսի գիրկն են գցում, փրկություն են ուզում, անեծքից ազատվել են ուզում, տեսնում են, որ իրոք օրհնություն էր Քրիստոսը իր ժողովրդի հետ, փառք տիրոջը, որ իրոք այդքան բանը գոնե հասկացան, սակայն ես էլ, մենք կարող այդքան չզգանք տիրոջ ներկայության կարևորությունը, կարծեմ, թե հավատացա լինեինք, չլինեինք, հենց էլ պետք է գնար։ Հավատացեք, ես մեր շրջապատը, մեր տարածքը եկեղեցու պատճառով է օրհնվում, ինչ որ հաջողություն է լինում եկեղեցու պատճառով է։ Կամ ասենք, մեկը ինձ հարցրեց, ասում է, դրսից օգնողներ ունեք դուք, ասում եմ, չէ։ Այսինքն հենց այս բաների պատճառով Քրիստոս մեր աչքին բարձրանում է, հետո հիմնական կանցնեմ գրքին, ասում եմ, սպոնսորներ ունեք, այսինքն օգնողներ ունեք եկեղեցում, դրսից ասում ենք, չէ, ոչ մեկ չունենք մենք։ Բա հիվանդությունների ժամանակ ի՞նչ եք անում։ Մի փոքր խումբ է այնտեղ, մի քաղաքում գնացինք, դե ասի 5 քաղաքներում եղանք, բայց այդ փոքր քաղաքում ինքան ասում եմ, մեզի դրսից օգնողներ ունենք, որ մարդ է հիվանդանում, մենք գրում ենք իրանց, իրանք էլ գումարը տրամադրում են, որ այդ մարդուն օգնենք, տանենք, բուժենք, այն ամենահասարակ այդ բաների մեջ էլ։ Բայց ասում եմ, մենք օգնող չունենք, այն ամենաթույլ ձևերով ենք գուցե ֆինանսական օգնում մարդկանց, մեր տասնորդների հաշվին, այդ ժողովրդի տված մեր եկեղեցու ուժերով, ոչ թե ուրիշի օգնությամբ, սակայն մեր մոտի հավատացեք, ասում եմ, երևի 80-90% հիվանդները աղոթքով են բուժվում։ Ու ինքը, որ պատմա, 100,000 դոլարներ է նստում իրանց բուժման վրա, տարեկան մենակ այդքան երևի օգնում են բուժումների համար, հիվանդությունը տարածված։ Մենք հետ չենք պատկացում, մեզ ինչեր էր սպասում, եթե իրենք մի 50-60 հոգանոց են,
կողքիցն ընտանիքի անդամ կան եւ այլ ասես դժվարություններ կան ու մեծ գումարներ ա պահանջում լետի հնարավոր մի հոգի հիվանդան այսի համար մի 20-30 հազար դոլար ուզեն մենակ ու մնաց բայց մենք ասում եմ այդքան անդամ ենք ավելի շատ ձեզանից քան անգամ ավելի շատ բայց այդքան ծախս եթե այտենց լիներ ծախսերի հաշվին մնայինք հիմա բոլորս մեռել ենք հրաշքներով բուժում է տերը մեզ հրաշքան մի քուրիկ էլ ասենք երախոսով զանգեց ասաց ինչ որ դժվարություն եմ վախենալի էր աղոտք աղոտքից հետո հենց անմիջապես բուժվում է ստեղի քուրիկներից անգամ տերը շատ անգամ պատասխանում է աղոտներին կարևոր չի տերը ամեն ուրեք է եթե հոգսը տիրոջն է բերվում տերը բուժում է իսկ եթե տերը չբուժեն, մենակ այդ քույրիկի առողջության համար երևի մի քան 15,000 դոլար էր պետք, որ ինքը բուժվի։ Բայց ասում եմ, ինչքան տեր ողորմած ես, ինչքան ես մեզ օգնում, գուցե մենք սա չենք հասկանում։ Գիտենք, թե ինչ-ինչ էլ պետք է գնար, էլի, բայց շատ տեղեր, գիտես, ասում եմ, լավ ձեր հույսը ինչ եք դրել սպոնսորների վրա, սա գողանմած ձեր հավատքը։ Հիսուսին ուսացեք, Հիսուսին կանչեք, նա կարա բժշկի, կարող է բժշկել, չեն հավատում, գիտես, չեն պատկերացնում, որտև հենց որ հիվանդ կա, անմիջապես այդ հասցեն են հիշում, որ ստան նրան նամա գրեն, բարի եղբայրներ կան, քույրեր կան, կարան իրանց ունեցվածքից, այլ երկրներից օգնություն ուղարկել։ Գիտեք ոնց, ճիշտ է, իրանք լավ մարդիկ են, որ կարողանում են օգնել, հարց է չի, բայց մեզ համար վատություն է դառնում։ Ասենք, օրինակ, մի փոքր պատմություն պատմեմ, ու անցնենք առաջ լավ արդեն։ Ասենք, այստեղից Երևան թեկուս մեքենայով իջնում եմ։ Մեկ էլ, վայ, փողերս մոռացա։ Բա որ հանկարծ, այդ ավտոճանապարհային ծառայողը սպեկտր ասենք, կանգնեց ոստիկանը կանգնեցնի։ Եթե կանգնեցեց, ուզես, չուզես, մի բան պետք է տաս, եթե չտաս, եղել է ինձ վրա, ասենք, խախտում եմ արե, 2000-ից խախտում է, այդ ժամանակ այդպես էր, այդ բաները չկային, արագաչապերն էլ չկային, վերցեց 8000 գրեց։ Տեղա թողե, որ ինձանց հետո ավելացնի, որ 8000-ի խախտում պատրաստի, ես էլ տեսա, վերջեցի, կարդացի, ասա, ճիշտ ես գրել, վերջեցի, ես տակ զիգզագ արեցի, որ էլ ինքը չգրի, չավելացնի, իբր վրես շարչանի խախտում, որ ստորագրեցի, ասաց, հա, այտենց արեցիր, որ ես մի բան ավել չգրեմ, հա, քովրա, դե գիտենաս, ասաց, քովրա ինչ ծանր նստելու, 100 դոլար նստա վրես, իրականության մեջ, ինն ա դնգանը, հիմա կարող փոքր խախտում ա, հիմա գումար չկա մոտս, իջել եմ, բա որ հանկարծ կանգնեցնեն, մեկի որ տեսնում չէ, ճար չկա, ճանապարհի կեսնեմ, սրտանց Հիսուս ջան ողորմություն արա, չհանդիպեն, չկանգնեցնեն, խախտում չանեմ, տուգանք չանեն, ասի ինչ լավա որ փող չունեմ, այ մարդ Հիսուսին եմ սկսել կանչել ու հուսալ, Սենց ավելի լավ առանց փողի լինել, որ Աստծուն ավելի հուսաս։ Շատ ժառանգ, որ եթե մեր գրպանում գումար կա, ինչ-որ ճանապարհ ենք գնում, մեր հույսը չենք զգում, անկախ մեր գրպանի վրա է։ Կամ եթե բարեկամ ունենք, կարող է մեզ ազատել այդ դժվարություններից, ընկեր ունենք, ծանոթ ունենք, անմիջապես անկախ են, գիտես, եթե բան կանեն, հա, համար ունեմ, չէ, կզանգեմ։ Ընկերոջս կզանգեմ, բարեկամիս կզանգեմ, ծանոթիս կզանգեմ ու կարծես թե դժվարությունից կազատվեմ։ Ինչքան մենք հաջողություն, Երանի նրան, որ այս հաջողությունների մեջ էլի տիրոջը հուսա, ես չեմ ասում, թող չլինի, բայց այն մարդը, որ այս հաջողություններով գայթակղվում է տիրոջից, ավելի լավ ոչ մի հաջողություն չունենա, որ տիրոջը հուսա, Տերը լինի իր հաջողությունը, իր օրհնությունը։ Արդեն սկսեցի ինձ վրա աշխատանք տանել,
ինձ վարժեցնել դրա մեջ գումար լինի գրպանումս չլինի ծանոթ ունենամ չունենամ հիվանդ լինեմ ինչ վիճակ լինեմ գուցե հիվանդությունը օրինակ մի փոքր գումարի միջոցով կարող եմ բուժել ասենք իմ հիվանդությունը միևնույն է դրան չեմ ուզում հուսալ Հիսուսին եմ հուսացած այն ամենափոքր չնչին բանը գրիպ եմ կապե օրինակ շատ ժամանակ իմ կյանքում այսպիսի բան է եղել թվացալ փոքր պրոբլեմ որ քեզ թվում է մի փոքր բան դա ասես ես ինչա որ չես ուզում աղոթել այսինքն սրտի ավելցուկից է բերանը խոսում աղոթքը չի գալիս քո բերանի սրտից որտեվ սրտը ուրիշ կերպ անում է հարցը մի փոքր հարցը լավ ասես կանեմ կանցնի օն մեզ չի անցնում այ գնալով նեցա բարձում մի քիչ այ մարդ ես ինչքան բարդ հարցը ես էլ դե փոքր է տեր ազատի պետք է անմիջապես ազատվեցիր բայց այդ հարցը իմ մոտ ասես գնացել է պատկասեք մի ամիս երկու ամիս հետո այ մարդ դե շուտ աղոթեր էլի Աղոթքից հետո անմիջապես տերը ազատել է, բայց քանի նայում ես քո ուժերին, դե փոքր բան է, այս անգամ ասեմ, տերի ամենաչնչին բան է լինի, այն որ ես կարծեմ իմ ուժերին սահմաններում կա այդ կարողությունը, որ ես այդ հարցը լուծեմ, էլ ես քեզ պետք է հուսամ, իմ ուժերին չպետք է հուսամ. Ինչքան խափ է բայա մարդու սիրտը, ինքան է մարդու խափում, կարծում ես թե Հիսուսին հույս ունես, բայց չունես, ու տենց շատ, իհարկե մարդկանց տեսնում ես այդ վիճակի մեջ, քո անցյալն ես հիշում, ես մտածում ես հիմա մեր մոտ էլ կան նման մարդիկ, և մի շնորհակալություն եմ ուզում ձեզ ասել, գիտեք ինչպես, իմ աշկի ոչ թե ես ընթացքներում ասենք օրինակ այս ճանապարհությունից առաջ էլ ուրիշ տեղ էի նորից էլի նույն դժվարությունները ասենք Ռուսաստանում հանդիպեցի այս անգամ ուրիշ երկիր էր բայց արդեն արժե ասեցի շնորհակալություն հայտնել իմ քույր եղբայրներին գիտեք ինչի համար փառք եմ տալիս նախ Աստծուն Շնորհակալ եմ ամեն եղբորիցս ու քույրիկիցս, ամեն մեկից, գիտեք ինչի համար, որ նրանք անկեղծորեն լսում են այդ խոսքը, ընդունում են, որ ավետարանը Աստծո խոսքն է։ Ընդունում են, որ Աստծո խոսքը ամեն գիտությունից վեր է։ Հավատում են, որ գրվածքով պիտի ապրենք։ Գրվածքն է վերջնական պատասխանը մեր։ Խոսքս նա մասին չի ասեմ ու չանենք, որտեղ էդ էլ եմ տեսել շատ անգամ, ասում են մի հատ ռեկլամի նման բացում են անում խոսքի, խոսքով աստվածաշնչով մեկ էլ տեսնում են, հենց սկսես բացատրությունը կարդալը, մանը գնաց, խախտումները գնաց, համ ասեց աստվածաշնչով, համ էլ նես բաներ ասովորեցնում, որ աստվածաշնչում չկա, բայց որտեղ էր քո, ասենք սուտ խոսեց, իր նախաբանն ու Քարոզ իրար չի բռնում։ Բոլոր տեղերում են ասում, անգամ եղել է ժամանակ, որ Յովայի վկա կոչվածների ժողովին եմ նստել։ Տարբեր խմբերի նստել եմ։ Վերջում զրուցել ենք։ Ամենտեղ հավատացեք, նույն նախաբանով սկսել են։ Մենք պետք է ամեն ինչ անենք աստվածաշնչով, գրվածքով, գրվածքից դուրս մեր մոտ ոչինչ պետք է լինի, ես Ու որ սկսեցին, օրինակ, սկսեցին իբր թե ասել աստվածաշնչում չկա, գրված որ Հիսուսն Աստված է, Սուրբ Հոգին սենց է, ոչ թե դու գրվածքով ես պարտավորվել խոսել, հիմա ասում ես Հիսուսն Աստված չի, պատկերացնում եք, իրենց նախաբանն ու իրենց բացատրությունը վարդապետությունը իրենց չի բռնում, դրա համար չխափվենք, այն որ նախաբան է ասում գեղեցիկ, որ ամեն ինչ պետք է լինի աստվածաշնչով, համբերի, տես իրոք իրանց մոտ աստվածաշնչով է։ Տերը ձեզ օրհնի, ես ձեզ շնորհակալ եմ, իրականության մեջ, ես իմ կողմից եմ ասում, դուք էլ կարող եք շնորհակալ լինել ձեր քույր եղբայրների համար, որ իրոք
Քուր եղբայրների սիրտը իրոք տիրոջ ուզասիրտն է դարձել։ Համաձայնված են, որ գրվածքը գրվածքով ապրեն և գրվածքը վերջնական է։ Ուրեմն, կարդում եմ Հովանու ավետարանից, ձեզ համար, մի կարճ խոսք, բայց կարելի ասել կյանքի խոսք։ Հովանես Մկրտիչն է ասում, Աստծո ծառը, Աստծո մարգարե։ Հովանու ավետարանի երրորդ գլուխ, 33-րդ խոսք։ Կարճ, մի հատ, ասենց ասած, վկայություն, մի կարճ հայտարարություն։ Բայց սա մեջ մեծ կյանք կա։ Ասում են, նա պետք է մեծանա, բայց ես պստիկանամ։ Հովանեսն է ասում, Հիսուսի համար, նա պետք է մեծանա, իսկ ես փոքրանամ։ Հետաքրքիր է, չէ։ Այսինքն, Հովանեսին մեծ էին կարծում, մեծ էլ կար իրականության մեջ։ Անգամ Տեր Հիսուսը վկայացած կանաց ծնվածների մեջ նրանից մեծը չկա, չի ծնվել։ Ադամ անգամ, որ նախահայրը թեկուզ կանաց ծնվածներից մեջ չի, բայց իր ծառայությունով Հովանեսի չափ չկար։ Որտեղ Հովանեսը անմիջապես կենթանի տիրոջը դեմ առ դեմ ծառայող էր։ Ու իրանով հին կտակայանյան, հին ուխտի անցում եղավ դեպի նոր ուխտ, այսպիսի ծառա չի եղել, միակն էր ինքը։ Եվ բացի դա, Հովանես Մկրտչի համար Տերը որ ասեց, ասենք են ծառայության, պաշտոնի իմաստով ասեց, և ասեց, իսկ երկինքի արքայության մեջ, որ չմտածենք նա փոքր է, նրանից ամենափոքր նրանից մեծ, այսինքն երկնային ամենափոքր պաշտոնը երկրի ամենամեծ պաշտոնից մեծ է։ Սակայն Հովանեսը համարվեց ամենաբարձր պաշտոն ունեցողը երկրի վրա կանաց ծնվածներից։ Այդքան թագավորներ են եղել, մարգարեներ են եղել, շատ փառավոր մարդիկ են եղել, բայց Հովանեսը ամենից մեծ է, բայց հետաքրքիր այդ մեծ անձնավորությունը, ասում է, Հիսուսը պետք է մեծանա, իսկ ես փոքրանամ։ Մենք էլ սկզբից, այսինքն ինչպես է, գալիս ենք, սկզբից օրինակ ես իմ վկայությունը տամ, երբ որ սկսել եմ Աստվածաշունչ կարդալ, ավետարան կարդալ, Մովսեսի կատարած հրաշքներն եմ տեսել, ինչ որտեղ ոնց որ Մովսեսին փառավոր եմ տեսնում, սկսում եմ ոնց որ անկախից համեմատել Հիսուսի հետ, Հիսուսի հրաշքներն էին ավելի զորավոր, թե Մովսեսի հրաշքներն էին զորավոր, կարծես թե հլը հավասար նժարի վրա եմ դնում Մովսես ու Հիսուս, կամ ուրիշ մի մարգարե, եղյա կամ մնացածը, բայց արդեն որ ճանաչում ես, իրականության մեջ ոչ թե միայն Հովանես Մկրտչի, այլ Մովսեսն էլ է փոքրանում, Հիսուսը մեծանում է, մարգարեները փոքրանում են, Դավիթը փոքրանում է, Աբրահամը փոքրանում է, բոլորը փոքրանում են քո աշխին, այսինքն ոչ թե փոքրանում են ընդհանրապես սենց է, դրանք ավելի են մեծանում իրենց, երբ որ դու ճանաչում ես Հիսուսին, բայց Հիսուսի հետ համեմատած ավելի ցած են մնում, բայց իրականության մեջ որպես Աստծո մարդ քո աշխին ավելի են բարձրանում, Հիսուսի հետ համեմատած է, որ փոքրանում են։ Կարծես այդ ժամանակ նայում է, ով է ավելի կարևոր երկրի վրա, որ ծառան է եղել ավելի կարևոր իր ծառայությունով եւ այլ եւ այլ։ Հովանես սրա մասին էր խոսում, որքան Հիսուսը ճանաչեցվի, այդքան Հիսուսի արդեն Աստված ու մարդ համեմատություն է գալիս։ Ինչպես կարելի է, որ մարդը չփոքրանա Հիսուսի առջև, բայց այսօր մի ցավ կա երկրում, եկեղեցիներում, երկիրը էլ իր հերթին։ Մի հավատացել եկա մի քաղաքում, այս անցած քանի օր առաջ, ասեց, եղբայր ջան, մի հատ անհավատ եմ բերեք քո մոտ,
Հայեր էին։ Անցած տարի, որ հանդիպել եմ, այդ առիթ էր տվել, որ ինքը արդեն եկեղեցի գա, այդ տվյալ տեղում, ու եկել էր, ժողովի էր եկել, մի հատ անհավատ եմ բերել։ Անհավատը կոմունիստ է, ասում է, Աստված չկա։ Խոսեցինք, զրուցեցինք, ասեցի, բայց իրականության մեջ դրանք են հավատացալ կոմունիստները, գիտես, ասի, անհավատ չեն, ոնց, ասի, իրանք կապիկին են հավատում, թե կապիկից են առաջացել, ոչ մի ձև գիտությունը դա չի ապացում, սա հավատք է, ուղղակի վկայություն կա, դու պետք է հավատաս կամ չհավատաս, սա հավատք է, գիտություն չի։ Թեկուս գիտության շողքի տակ էին ներկայացնում, բայց ապացուց չկար որևէ կերպ։ Հրահակառակ հիմա ապացուցվել է, որ կապիկները շատ տարբեր են մարդուց, իրանց արունը մեր արունին չի բռնում, օրինակ ասենք դարեր է անցնում, հազարամյակներ, կապիկները երբեք մի քար քարի վրա չդրեցին տուն շինելու համար։ Բնական են, ոնց կան հազարամյակներով նույն կապիկություն անում են, նույն ձևով ապրում են։ Երբեք միած շոր չեն գործել, չկա, իրանց մեջ հոգի չկա։ Մեկ էլ հավատացալ կոչված եղբայր, ասում եմ, դե եղբայր ջան, ես մտածում եմ, կապիկների այն ցեղից ենք մենք, որը որ զարգացել է, հիմա չկա այդ ցեղը, մենք ենք։ Այն մեկն էլ ասում անհավատ։ Կոտուն է շինվի, վերջը, ու չես կարողանում, գիտես մի քիչ ավելի տեղում համարձակ խոսես, ժամանակապետ բերես, հասցնես, որտեղ իրենք իրենց ավելի իմաստուն են կարծում, եթե ասես դա սխալ է, այդ իրենց համար վիրավորանք է։ Ասենք շատ դժվար է, ասենք մեր մոտ ինչքան մեջ այս ծառայությունը, այ մարդ, իմ քույր եղբայրն է, թե՞ մեր շրջապատը լցված աստրոգիտությունով, թե՞ հավատա չեն եկեղեցի գալիս, բայց որ խոսում ես, տեսնում ես շուտ է տեղավորվում իրանց մոտ, ինչքան հեշտ է Հայաստանում ծառայությունը, դրանք դժվար է, կամ որ ասում եմ, նա պիտի մեծանա, իսկ ես փոքրանամ, տեսնում ես շատ էսօրվա սխալ քարոզիչներ Հիսուսի հետ մրցում են, և կարելի ասել անգամ իրենց այդ որոշ տեղերում, որոշ եկեղեցնում, այդ մարդիկ ավելի մեծ են, քան Հիսուսի իրականության մեջ։ Ինչպես, նրանք մի բան են ասել, ավետարանին չի բռնում։ Բայց տեսնում ես նրա ասած անցնում է, ասում ես ավետարան, ասում դե եղբայր ջան, այդ մարդուն է ձևա բացատրում, ու այդ բացատրությունով են գնում, ավետարան, լավ, եթե այդպես է բացատրում, դու ընդունում ես, եղբայր ջան, հովիվ մարդու հետ եմ խոսում, եթե դու այդպես ես ընդունում, ի՞նչ է նշանակում, ավետարանի ասածը չի բռնում, դու որը ընդունում ես, դրան ես ասում ճիշտ, դենց ա դուրս գալիս, դու չես զգում, որ Հիսուսին փոքրացրել ես դու։ Մեկը ուրախացած մի հատ ֆիլմ եմ ճարել, Հիսուսի մասին, նոր ֆիլմ են հանել, ես պետք է թարգմանեմ, ասում եմ, մեր լեզվով, օտար լեզվից բերել, լսում է, ժողովրդին ուրախացնում է, նոր ֆիլմ եմ բերել ձեզ համար, բայց մինչև էլ խոսացել եմ հետը, ցույց եմ տալ ֆիլմի միջի բաց թողումները, խախտումները, նորից այդ կամ հետո ժողովրդին ասում է, ես ֆիլմ եմ բերել ձեզ համար, ֆիլմի մեջ այսպես է, այն տեղերում, որ բացարձակ գրված է, որ ասենք օրինակ Հիսուսը անցավ, ասում եմ, միայն իր 12 աշակերտներ են, չէ՞ ծովի վրով գնում են, հետո Հիսուս եկավ, չէ, ֆիլմի մեջ Մարիա Մագդաղենացին էլ այդտեղ, ուրիշ հարց տեղում ասում եմ, որ մենակ Հիսուսը իր աշակերտների հետ մնաց, նորից տեսնում ես նկարածը, ասես ախր ես արդեն խախտում ա, դե եղբայր ջան, ես էլ ֆիլմը հանողի աչքերի մեջ ատենց, յանի միտքն ատենց, էն էլ տենց ա կարծում, ուրեմն ավետարանը չեն զգում խախտումը, ինչ վնաս կարող է բերել, մեկ էլ Հիսուսին բերում է, որ խաչի փր, Հիսուսը վերցրեց փայտի խաչը պաշպը, չեց, ասեմ հիմա դու ես կրապաշտություն արդեն, հենց ես բավական ա, որ կրապաշտությունը գնա, Հիսուս ամենամեծն այդ խաչը մեծ չի, հետո մեզ չեն, որ ասում խաչապաշտ, մենք խաչապաշտ չենք, խաչալապաշտ ենք,
Խաչալով է մեր փրկությունը, ոչ թե այդ խաչով։ Խաչ ասելով առանց Հիսուսի այդ խաչը իմաստ չունի։ Հիսուսի անձի գնով է փրկությունը։ Ոչ թե այդ փայտով։ Փայտը մեծացրել են Հիսուսից բարձր են դրել, ու այդ մարդը ընդունում է այդ քեզ բանը։ Եվ նման խախտումներ, այսինքն հետո ասում եմ, բայց եղբայր ջան, ինչ իմանամ, օրինակ ճիշտ է։ Այս դիտմամբ ես պատմեմ, որ ավելի ուշադրին լինեք, որովհետև հիմա ավելի հորդարատ խախտումներ են գալիս։ Ասում եմ, դե եղբայր ջան, գիտես ինչ է, ավետարանն էլ իրար չեն բռնում, սխալ են էլի։ Հիմա այդ սխալներից մենք էլ այս ֆիլմը լինի։ Հովիվ մարդ է ասում։ Ասում եմ, որտեն է սխալը, օրինակ ավետարանի որ մասն է սխալ, մի հատ ասա, միասին նայենք։ Ասում եմ, դե մի ավետարանում ես գրած ա Մարիա Մագդաղենացին ու ես ինչ անձնավորությունը կին, գնացին առավոտ շուտ, դեռ լույսը չծակած, վազելով, արագ-արագ, շտապելով գնացին գերեզմանոց, տեսան քարը, երկրաշարժելով, քարը գլորվել է, հրեշտակը վրեն նստած է, եւ ասեց, ումն եք ման գալի, վերջը Հիսուսը դե չի, մտեք տեսեք, կարճ եմ պատմում։ Մյուս ավետարանում ասում է, կանայք գալիս էին, մի քանի կանայք արդեն դեր ուրիշի անուն է տալիս։ Ասում է, ասում են, ով քարը մեզան գլորվի, տեսան գլորի, տեսան քարը գլորած է, հետո մտան ներս, երկու հրեշտակ երևաց, դեռ մեզ չի բռնում, դե ասում է, ներսում երկու հրեշտակ, դե ասում է, քարի վրա նստած հրեշտակ, հետո ասում է, նայի, իսկ մյուս տեղում էսպես է ասում, հետո հետ դարձած կանայք, որ գնացին առաքյալների մոտ, ասում էս երեքն էին, էս են։ Ոնց դե մեկում համարը 5-6 կին էին, մեկում Մարիամն ու էս մեկն էր, այն մեկում սենց էր, տենում էս իրար չի բռնում։ Դե ամեք է, մարդ էլ է ասում Մաթեոս, մի սխալ արել էլի, Մարկոսն էլ է մարդ, Ղուկասն էլ, ասում է, մի բան արել են, էլ իրանք սխալ են, լսես սխալ են գրել, ասում է, ասում չէ, եղբայր ջան, դես չի։ Սոնը ուշադի լսի, աշխարհիկ քննիչները, դու պետք է քննես Սուրբ Գիրքը, ասում քննեք, բանին ամուր բռնեք։ Աշխարհիկ քննիչները օրինակ քննում են, մի հատ օրինակ եմ բերում, որ ձեզ համար լինի սա օրինակ, պատահական չեմ խոսում, որտեղ այդ ալիքները, այդ անգամ սա հետևում վարդապետներ են կանգնած, որ հենց այդպես համոզում են ժողովրդի, որ ավետարանը, իբր ավետարանի մեջ սխալ կա։ Ասում եմ, աշխարհի քնիչներ օրինակ կռիվ է եղել, իրար հետ կռվել են, տուժված կա, մի հոգի տուժված կա, տուժող կա և տուժողներ կան, քնիչը արցնում է առաջին վկային, օրինակ, դու տեսար ես մարդուն, հա, ասում եմ, ես տեսա, տուժված է համար, մի հոգու հետ կանգնած խոսում էր, մի քիչ ոնց որ խոսակցությունը լարված էր, այն մյուս վկան ասում է, չորս հոգի էին կանգնած, ինքը մենակ այդ չորս հոգու հետ վիճում էր։ Քնիչ չի ասում, սուտ է ասում, նա ասում է մի հոգի էր, ես էլ ասում է չորս հոգի էր։ Հետո այն մեկ էր ասում է, տեսա, դե տեսա անցել ավական, այն մեկին էլ ասում է, տեսա չորսով ես մեկին ծեծում էին, այն մեկն էլ եկավ ասես, չեմ տեսել ոչ մեկին ծեծելուց, տեսնեմ ինքը վիրավոր ընկած ա, օրինակ։ Հիմա քնիչը արդեն բոլորի վկայությունից մի հատ ընդհանուր եզրակացություն է կազմում։ Ուրեմն այս մարդիկ իրար հետ պայմանավորվել եկել են, ոնց ասած, սկսել իրար հետ վիճել, այս մյուս կոմից ինչ որ ձևերով մարդը հավաքել, իրար կողք եկել, ժողովել են չորս հոգի։ Այն մեկն էլ այս մասնատես, այնի մենակ ա տեսեն, հլեն չորսը իրեք եկած չեն էլ է, ինչ իրավկացություն է, այդ իրեք եկելես մեկն է տեսել, ծեծելուց չի տեսել, այն մեկն է արդեն տեսել, ծեծում են, մյուսը տեսել, ծեծող չկա, ինքն է վիրավոր ընկած ա, ասեն ինքը եզրակացում ա, ուրեմն սկզբից եկել են մենակ, հետո հավաքվել են այդ իրեքը, հետո չորսով ծեծել են, հետո թողել փախել են, ինքը մնաց է վիրավոր ընկած, ասես ստեղ էլ դու պետք է հասկանաս, ջայել էին, ասենք երիտասարդ էին, Մարիամն էին մյուսը, շտապելով են մեկերը հետ են մնացել, եկել են արդեն գերեզմանը բացված, մտել են ներս, ուշացած ձևով սրանք են գալիս, սրանք են մտնում ներս, բայց արդեն դրսի հրեշտակին չեն տեսնում, միասին երբ որ տիրոշ
ոնց ասես պարկաստեղն են նայում ուսումնասիրում են երկու երեշտակ հայտնում են հետ գնալուց էլ օրինակ լրի մարամ ասենք հակառակվող բան չկա հետ գնալուց արդեն ինչ է կատարվում հետ գնալուց արդեն ինչ է կատարվում ոմանք տուն են գնացել դրանից երեքը գնացել առաքյալների մոտ վկայել են ես տեսած եմ ի՞նչ կա ստե սուտ ինչի՞ դες դրական չեք մտածում մտածում եք 5-6-ն էին ինչա 3-ը ասում առաքյալներին որ վկայացին հա ի՞նչ կա դրա մեջ երկուսը չեն կարա տուն գնային թե բոլորը պետք է գային առաքյալների մոտ ասենք մաներ բաներից որ կարելի շատ բարձ հասկանա կամ ասում եմ ուշացում դարձա մի ավետանում ասում է Հիսուսը գնում էր ոչ որ Երուսաղեմ գա օրը ուշը գնում է դիմացի գյուղը այդտեղ քնի հետո առավոտ գա Երուսաղեմ ասում է թզենին տեսավ անիծեց հա հետո ասում է առավոտը երբ որ հետ էին գալիս աշակերտները երբ որ տեսան ասեն Տեր էս այն թզենին ա որ անիծեցի իսկ Մարկոսը ասի կարճ է գրում ասում է Տերը անիծեց թզենուն չորացավ Երբ որ աշակերտները տեսան, ասին Տեր, ես ինչպես չորացավ։ Այդ երբ որի մեջ կեսօր կա։ Երբ որ տեսան, երբ տեսան, կեսօր հետո տեսան։ Մաթեոսը ասում Մարկոսը չուզում ժամանակի մեջ ասենք կանգնի կամ Ղուկաս օրինակ ով որ լինի։ Ինչ կա ասել, ասում իրար չի բռնում, մեկ ասում է գնացին, հետ գալուց առավոտը տեսան աշակերտը, ասում է չորացավ, երբ որ աշակերտները տեսան։ Ամեն մեկ ժամանակի վրա չի կանգնել։ Մեկն էլ այդ ժամանակն էլ է նկարագրել։ Սա չի նշանակում, որ իրար հակառակում է։ Այդ դեպքում չարը արդեն կսկսի ուրիշ աշխատանք տանել։ Այ մարդը դա մեծ սխալ էր, կա։ Ինչ իմանաս էս էլ սխալ չի, որ Հիսուսը այսինչ անձնա, այնինչ անձնա։ Կա այդ են սխալ ասել։ Արդեն կասկածը քեզ գուտի, դու չես կարող հավատաս տիրոջը։ Համարում ասում, նա ես շնորհակալ եմ, բայց դա ձեր օգուտի համար է, որ մենք ընդունել ենք վերջնական ճշմարտություն ավետարանի գրածը։ Եվ ասում եմ, եղբայր ջան, վերջում ասում եմ, եթե դու որևէ հատվածի վրա, գրվածքի վրա կասկածում ես, խնդրում եմ, ոչ թե ես ինձ ուզում եմ մեծացնել, խնդրում եմ հեռախոսում ես, մի հատ զանգի ասա, այստեղում ես հենց հակառակություն եմ տեսնում, մի հատ զրուցենք, տեսնենք, եթե պատասխան չի լավ, նոր դու նորից համ կամ եթե դու մտածում ես սխալ էլ ինչ ես հավատում ինչու պետք է հավատան արդեն պարզ է ինչու են գործում ավելի ճիշտ ապրելու համար երկրի վրա Տերը ձեզ պահի այո մեծ հաջողություն է երբ որ մենք դուք բոլորս միասին ընդունել ենք ավետարանը որպես ճշմարտություն եւ գնալով Հիսուսը մեր աչքին մեծանում է որքան աճում ենք իրավունք ու արդարություն ենք հասկանում այդքան տեսնում ենք ավետարանը անսխալական է միայն իրավունքի արդարության տեսանկյունից դու կարող ես տեսնել որ ավետարանը աստծուց է Եթե իրավունքն ու արդարությունը մի կողմ դնես, կդառնա լոքսորական մի պատմություն, որ մարդիկ գրել են։ Ցանկացած աշխարհի ցանկացած պատմական գիրք վերցրեք, խախտումներով լիքն է, իրավական եւ արդարության խախտումներով լիքն է։ Ավետարանում այդպես բան դու չես ճարի։ Իրավական խախտում դու չես ճարի։ Եվ սա մարդու խելքի գործ չի, որ մարդը կարողանար ավետարանը այնպես գրեր, որ իրավական խախտում կամ բաց թողու մեջ չանի։ Դες բան չկա։ Հենց սանով ենք ավելի համոզվում, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է։ Միայն Աստված կարող էր անսխալ լինել։ Աստված ձեզ օրհնի։ Եվ Հիսուսը որ ասում պետք է մեծանա, բայց մեր
մեզ հետ կապված, լավ, ուզում եմ մեզ հետ կապված գանք, արդյոք Հիսուսը պետք է մեծանա, մենք փոքրանանք, հա, իրականության մեջ մարդկային կողմերը պետք է փոքրանան, ասենք մենք արդեն տեսնում մեր իմաստությունը, մեր հասկացողությունը, մեր խորհուրդները, ինչպես դեն ասում, իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն, ինչպես երկինքի երկիրից բարձր, այդպես իմ խորհուրդներն ու իմ իմաստությունը կամ ճանապարհը ձեզնից բարձր են, այո, այս հարցը մենք կարող ենք տեսնել, որ իրոք մենք փոքրանում ենք, գալիս է ժամանակ, մի ժամանակ Պետրոսյան մեծ էր կարծում, կարող էր իրեն մեծ կարծելով, քանի Հիսուսին լավ չէր ճանաչում, ինքն էր վկայում, դու ես Քրիստոսը կենդանա Աստծո որդին, բայց քանի վարկյան էր, գուցե մի երկու րոպե հետո, ամենաշատը ասում էր, «Քավլը ցիտեր, երբ որ Տերը խոսում իր մահվան հարության մասին, քեզ հետ էս բան չի պատահի», ասիկ ինչ է նշանակում, ոչ ուղղակի Տեր Հիսուս, դու սխալվում ես, դու չես ճանաչում մենք, ով կողեր տղամար տղական է, դες ինչ ենք անում, ականջ եմ կդրելու ու փախնելու, հա, Հիսուսն էլ է ջարմեն պետք քաշի, ականջ կպցնի, ուրեմն կարող էր հակառակվել, էլ տեղ էր կա ոտն լվայի ժամանակ մեկ ասում, չէ Տեր, երբեք դու իմ ոտը չպետք է լվաս, ասիկ ինչ է նշանակում, ինքը Հիսուսի ինչի տենում, տեսնում, ամեն անսխալական, կասել մի սխալ է անում, ուզում է ոտքս լո, երբեք չես լվա, թե կուզ բարի տրամադրվածում կապ չունի, բայց հետո Հիսուս ասում, չէ, եթե ես քեզ չլվան բաժին չունես ինձ հետ, ոտքերս էլ, ձեռքերս էլ, գլուխս էլ լվան, այն մարդ գլուխ դուր ես խոթը մեջը, կամ ձեռքերդ, Հիսուսն ինչ անում, բավականա վերջնականա, իմանում ես, կամ Հիսուս ասում, բոլորը պետք է գայթակղվե գնակ, Պետրոս նորից իրան ես ինչի տեղ ադնում, ասիկեն իր եղբայրներին իբր թե սրանք կարող է, բայց ես չէ, մեռնելու էլ բանտ էլ քեզ հետ կգնամ, այնքան ասած, մինչև ասած Հիսուսը իրան առանձնացրեց, որ ամենքից ավելի խայտառակը դու ես լինելու իրանց միջից, մինչև ակնոր երկու անգամ կանչի, դու երեք անգամ ինձ կուրանաս, ասում հենց ես գիշեր, շատ երկար էլ չի տևելու, օրեր ու ամիսներ հետո իմ մասին չի, հենց ես գիշեր դու քո պատկերը կտեսնես Պետրոս, բայց ինքը համոզում է, ասում էլ մյուսներն էլ համոթու, ինչի Պետրոս ասի, մենք ես տղամարդ տղա եմ, մենք էլ ձեն չանենք, դանք է Պետրոսից ազդվելով սխալ գործեցին էլի, ասում դենց էլ բոլորն էին ասում, չէ, մենք էլ քո հետ մինչև մահու գերեզման կամ բանտ կգանք, քեզ չենք թողի փախնենք, թողի ու փախան, ասիկի մարդիկ իրենց չէին ճանաչում, Պետրոսը արդեն երբ որ տիրոջ ասածները կատարվան, փոքրացավ իր աչքին, արդեն որ Հիսուսը հարություն էր առել, երկու երեք անգամ հարցրեց, էլ չասես Տերը դենց չի ասես, Տեր դու ամեն բան գիտես, վերջ, ասիկ Պետրոս մեջ մի մեծ փոփոխություն տեղի ունեցավ, ապաշխարություն եղավ կատարյալ, Տերը ամեն ինչ գիտի, մի բան որ ասում ենք ճիշտ է, վերջ, էլ իր հետ հակառակվելու իմաստ չունի, Տերը ճշմարտություն է խոսում, դες մենք պետք է լինենք Պետրոսին ման վերջնական, տիրոջ ասասները մեզ համար վերջնական են, ամեն բան գիտի Տերը, այս համոզմունքը մենք պետք է ունենանք, ինչպես որ Պետրոս ասաց, Տեր դու ամեն բան գիտես, եւ հիմա ես ուզում եմ հիշեցնել, քանի օրեր առաջ, հաշված օրեր առաջ դուք լսել եք այդ, գուցե մի 20 օր չեմ հիշում, գուցե այդքան ժամանակ, որտեղ ասենք սերտողություն է եղել ձեզ մոտ, ասենք Մաթեոսի 16:26-ն է, չէ՞, կարծեմ, նայեք, որ ասում է, մարդը ինչ կարող է տալ իր կյանքը փրկելու, եթե ամբողջ աշխարհն էլ շահես, քո անձը կորցնես, ինչ արժեքամ, ինչ պիտի տաս քո անձը փրկելու համար, հիշում եք, լավ է, թարմ խոսքը, ասինքն
ուրիշ կոմից արդեն որպես անձնավորություն, որպես փրկված, մենք մեր իմաստության տեսանկյունից, ասենք, համատվում ենք տիրոջ հետ, շատ դրա համար մենք ասում ենք իրար հետ չհամատվենք, համատվողը թե տիրոջ հետ համատվի, որ իրա տկարությունները տենա աճի, կարողանա ջան քանի աճի նմանվի Քրիստոսին, միակ նայելու տեղը Քրիստոսն է համատվելու տեղը, ուրիշ հետ համատվեցիր, կամ քեզ էժան կզգաս, անար կզգաս, կամ քեզ հպարտ կզգաս, մեղանչում ես երկու դեպքում էլ, միայն Հիսուսի հետ պետք է մենք համատվենք, մեր պակասում տեսնենք ու ջանք անենք, աճենք այդ հարցերում, ուրեմն, որ ասում եմ, Հիսուսը պետք է բարձրանա, դրա համար սկզբից չասեցի, որպես վերնագիր, չասեցի, Հիսուսը բարձրանա, մենք փոքրանանք, եթե ուշացում դարձեք, ասի, Հիսուսը պետք է բարձրանա, ընթացքում այո, տեղեր կա, որ մենք փոքրանում ենք, բայց ընդհանրապես Հիսուսի մեծացման հետ մենք էլ ենք մեծանում, այստեղում, ասենք մի տարիներ առաջ մի հոգու, ասենք ոչ թե մի հոգու, մի քանի հոգիների հետ խոսում ենք, նրանցից մեկը, ասենք մարմնով գերեր, մի 150 կիլո քաշում էր, որ խոսում ենք, վերջ տարբեր թեման, հետո մի հատ հարց տվեցի, ասի օրինակ, որ դու կանգնես կշերքի մի նժարին, նժարներով կշերք վերցնենք, քո քաշին, այնքան ոսկի լցենք, որ սենց հավասար կանգնի քո քեզ հետ, մի 150-160 կիլո երևի կլես, այդքան ոսկի լցենք, այդքան արժես դու, մեկ ասաց, հա, ասաց, հա ու սկսեց ծիծաղալ, ասում եմ մի քիչ շատ եմ, չէ ասում, ասում եմ, չէ ինքամ քիչ ես ասում, որ դու քեզ անարգեցիր, շատ քիչ ասեցիր, Հիսուսը ստեր ինչ ասում, պատկերացեք ամբողջ աշխարի ունեցվածը, ունեցվածքը մեքենաներով, ոսկներով, գումարներով, արծաթով, գետնի տակի ունեցված, դրսի ունեցած, հողատարածություններ, որ արժեքներ են, բոլորը գրանց են քո անունի վրա, ու դու 10 քո անձը չես կարա փրկես, ասա ի՞նչ է նշանում, Հիսուսը քեզ շատ բարձր է գնահատում, չէ, Հիսուսի անձով մենք փրկվում ենք, եթե Հիսուսը մեր աչքին էժան է, փրկվածներն էլ են էժան, եթե բարձրանում է, փրկվածներն էլ իր ընտանիքն էլ հետն է բարձրանում, արժեքը մեծանում է, ինչքան Հիսուս մեծանում է, քո արժեքն էլ է մեծանում, սա մեծ բան է, դրա համար ասում է, Հիսուսը պետք է մեծանա, այսինքն անգամ ես պետք է Հիսուսի մեծությունը փնտրեմ, քո հետաքրքրությունը հենց քեզ համար պետք է լինի, որ Հիսուսը բարձրանա, դու էլ ես բարձրանում, չես ուզում բարձրանալ, գիտեք ոնց, Աստված մարդում ստեղծելուց հատուկ փափագներ, ցանկություններ, կարիքներ, պահանջներ է դրել մարդու մեջ, ասենք օրինակ ֆիզիկական պահանջը, ուտելու, խմելու, կամ ասենք, եթե մրսում է, տաքանալու պահանջունի, շոգում է, հովանալու պահանջունի, ասենք կարիքներ կան, որ բնական է, Աստված է դրել, դա ուրիշ տեղից չի եկել, նաև կա պահանջ, մարդ ուզում է մի քիչ ուրախանա, խաղություն է պահանջում, նաև գիտեք ոնց, մարդը փառավորվել է ուզում, սա սխալ չի, Հիսուսը չմեղադրեց նրանց, ովքեր փառք են ուզում ունենալ, բայց ասես դուք Աստծո փառքը թողած մարդկանցից եք փառք փնտրում, ասենք ճիշտ տեղում փառքը փնտրի և Հիսուսը քեզ չի մեղադրի, նաև այս Պողոս ասում է, Աստված մեզ իր փառքին և թագավորությանը կանչեց, ասենք մարդու մեջ կա պահանջ, կարիք, ցանկություն, ձգտում, փառավորվելու, մի երեք հիշում եմ տարիներ առաջ, որ խոսել եմ, նորից արդից արդ կրկնել եմ, մարդու մոտ կարծես երեք մշտական կարիքները, որ ասենք այդ հոգևոր կոման է, փառք, խաղություն, ասենք փառք ուրիշ կերպ ասել, կարելի ասել արժեքավորում, արժեք եմ ուզում, և ապահովություն,
կամ ասենք խաղությունը ապահովություն է հենց ապահով կյանք ես ուզում խաղ կյանք ես ուզում ուրիշ կերպ կարելի ասել արժեքավորում արժեքավորվելու կարիքա մարդուն կյանքում ապահովվելու կարիքա եւ իհարկե ասենք փրկվելու Փրկվելն ու ապահովելը տարբեր է։ Կարող է փրկվի ապահով չլինի, նորից ընկնի կամ Աստված ասում է փրկում է եւ ապահովում էլ է։ Հիմա մեր ապահովությունն էլ է Քրիստոսը, մեր խաղությունն էլ է Քրիստոսը։ Նաեւ մեր արժեքավորումն էլ է Քրիստոսից։ Մարդ ուզում է արժեքավորվի, գնահատվի։ Չեմ անում, դուք ձեզ փորձել եք թե չէ, ով որ քեզ գնահատում է, ինչ որտեղ Տեսնում ես, իհարկե մարդը չխափի, ոչ էլ գնահատելուց մարդը գայթակղվի, հպարտանա, բայց Պողոսն էլ է գնահատում քույր եղբայրներին, գովում է նրանց լավ կողմերի համար. Աստված ասում է, Հիսուս հենց ինքն է ասում, այն փառքը, որ ինձ տվիր, ես նրանց տվի, հիշում եք, ոչ մի պակաս 17-րդ գլխում իհարկե ես կուզեի այդ հատվածներից մի կարևոր հատված էլ կարդալ ձեզ համար, ասում է, նաև բացի փառքից, ինչպես որ ասում է, այն փառքը, որ ինձ տվի, ես էլ նրանց տվի, նաև մեկ ուրիշ խոսք է, ասենք գիտեք ոնց, որ ուշացում դարձել, քերականորեն էլ պետք է նայեք, այն փառքը, որ ինձ տվի, ես նրանց տվի, ասենք չպակասեցրի, չի ասում այն փառքը, որ ինձ տվի, դրա կեսը կամ մի մասը նրանց տվի, ճիշտ այն չափը, ինչքան որ ստացել էր, իսկ կամ Հիսուս ինքն է ասում, չէ, հայր փառավորիր քո որդուն, հիշում եք, եւ երկինքից ձայն եկավ, փառավորեցի, էլ պիտի փառավորեմ, նաեւ 26-րդ խոսքում, ասում է, քո անունը ճանաչեցի նրանց, որ եւ պիտի ասենք շարունակեմ էլի ճանաչեցնել, որպեսզի այն սերը, որով դու ինձ սիրեցի, նրանց մեջ լինի եւ ես նրանց մեջ, ուշացու դարձք, այն սերը, որ որով հայրը սիրեց, ուզում եմ մենք ճիշտ այդ կատարյալ սերը ունենանք, որ մենք էլ դեռ Հիսուս սիրենք, բայց վերևում 23-րդ խոսքում ասում է, իհարկե 24-րդ խոսքում էլ ձեզ չասացի, որ ասում այն փառքը, որ ինձ տվի, ես նրանց տվեցի, 23-ում ասում այն փառքը, 22-ից էլ է հենց ասում, ասում այն փառքը, որ ինձ տվի, ես նրանց տվի, որպեսզի մեկ լինեն, ինչպես մենք ենք, ես նրանց մեջ, նրանք իմ մեջ լինեն, որպեսզի իրենք կատարյալ լինեն միության մեջ, որ աշխարհը գիտենա, թե դու ինձ ուղարկեցիր եւ սիրեցիր նրանց, սա արդեն անցել եմ 23-ը, սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր, ուշացում դարձում եք, ասում ես, օրինակ մեկ կարող քրոջ երեխուն ասի, աղբոր երեխուն ասի, կամ ասում ես, քեզ իմ երեխու պես սիրում եմ, իմ երեխու չափ սիրում եմ, ստեղ էլ ասում այն սերը, որով ինձ սիրեցիր, նրանց էլ սիրեցիր, նույն սիրով, ասենք Աստված չասեց, դե Հիսուս Անդրանիկն է, ձեզ չեմ բերի հավասարացնեմ իսին, Անդրանիկներ, սուրբեր, կատարյալ էր, բայց սիրո հարցում սիրեց, ինչպես որ Հիսուսին սիրեց, այնպես սիրեցիր, ինչպես ինձ սիրեց, աշխարհ իմանա, որ դու նրանց այնպես սիրեցիր, ինչպես ինձ սիրեցիր, նույն սիրով առանց պակասացնելու, սա փառք է մեզ համար, բայց ասում այն փառքը, որ ինձ տվիր, բայց գիտեք ոնց, որ ասեցի մարդու մեջ կա փառքի ձգտում, եւ սա Աստված է դրել, սակայն մենք այդ փառքի ձգտումը ճիշտ տեղից սպասենք, օրինակ մարդիկ, Աստված մարդու մեջ դրել հավատք, հույս, Աստծո դրածներն են սրանք, դետալներն են, հոգևոր դետալներն են, հույս, հավատքի, հավատք որպես հոգևոր մի մաս, բայց մարդը կարող է, չէ, սխալ օգտագործել, իր այդ կարողությունը, որ հավատալու կարողություն ունի, դեպիս դնում են կուրքերի վրա, կամ էլ հույս են դնում ինչ-որ մի, էլի կուրքի վրա կամ մի
անգամ կենթանուց են սպասում։ Գիտեք, տարբեր պաշտամունքներ կան, հավատքներ կան։ Հավատալը սխալ չի, հույս ունենալը սխալ չի, սխալը սա է, թե այդ քո կարողությունը որտեղ ես դնում, սխալ տեղի վրա ես դնում։ Այդ հույսն ու հավատքը պետք է լինի Աստծո վրա, նմանապես փառքի սպասումը։ Աստված թո մեզ փառք տա, Աստված թո քեզի, ասենք, փառավոր վիճակին հասցնի։ Բայց եթե մարդկանցից ենք սպասում, երբեք չհավատաս, դու ստանաս այն արժեքն ու այն փառքը, որի մեջ դու արժան ես։ Մարդը քեզ արժանի փառք պատիվ ու ասենք գնահատական չի կարա տա։ Եթե մենք այսօր մի քիչ էլ տանք, ոնց որ ես այսօր ինչ-որ չափով ձեզ գնահատում եմ, սա Աստծուց է, ինձանից չի, մարդկային խելքից չի։ Աստծո գրվածքից է, Աստծո սրտի արժեքն է սա։ Գուցե ես էլ այս խոսքից հետո զարմանում, Տեր Աստծո, ես ինչ քույրիկին էլ ես այդքան սիրում, ինչպես ոնց որ Հիսուսն է սիրել, կամ այն ինչ եղբորն էլ ես սիրել, ինչպես Հիսուսն է սիրել, հա, Տեր, ես ասում եմ, ոնց որ չպատկերացնում, կամ ինձ էլ վաղ, այն աղջկան ասում, տեսնես խորթ, հա, հայլու դեմ կան ասում, շորերն անայում, հագած, փառավոր, ճոխ, ես ինչ ասում, տեսնես խորթ, հա, ես իրական հասել եմ ես այս բանին, թե ես աշկի սա երևում, հիմա շատ ժամանակ մենք էլ դից ենք անում, կարծում ենք Աստծո խոսքը, մենք ասում, տեսնես ճիշտ, ինձ ատենց սիրե, քիչ մնա, կասենք չեմ հավատում, հավատա, հավատա, սիրելա, հավատա, քեզ գնահատել է Աստված, եվ գիտես, ոնց է գնահատել, ամբողջ երկրագունդը դարձնես մի գունդ ոսկի, մենակ երկրագունդը չի, ուզում ես արև բեր, ինչ ուզում ես բեր ֆիզիկական, ոսկի ու բրիլյանտ սարքի դիր նժարին, ձեզանց մեկին մի նժարին, Աստված ձեզ է ընտրելու։ Այն ընտրությամբ, որ հավիտենական է կոչվում։ Մի տեղ խոսում է իսկան օր առաջ, մենք տեսա, ոմանք ծիծաղում են, պարզ է, որ այդ պրոբլեմն է, ասում որոշ մարդիկ ես են ասում, այ ես ես խելքին հլնեի, ես մարդուն չէի առի, ուրիշ մարդ կառնեի, այն ասում է, ես ես խելքին հլնեի, ես կնգան չէի առնի, ասինք սա ինչ է, ցույց տալիս, որ իրանք հերատես չեն եղել, ամեն ինչ չեն պատկերացրել, բայց Աստված ամենագետ է, ամենագետ լինելով, ամենահեռու տեսնելով քեզ ընտրել է, եւ չի հիասթափվի քեզանից, հավիտյան ուզում է քեզ հետ ապրի, սա արժեքավորում է, Ժողովուրդ ջան, գնահատական է, որ Հիսուսը տվել է քեզ, դա համար ասում եմ, Հիսուսը պետք է մեծանա, Հիսուսը դուք էլ եք մեծանում, որ օրինակ բերեց այդ մարդը ինչ ասում, քրիստոնյաներին հանեցինք, Աստծուց անեցք հայեք է մեզ վրա, ասիկեն ես տիրոջ թույլ տվություն չեմ ասում, Աստված է այդ, ասում գնա արա, բայց Աստված ձեռը հետ քաշի հոբի ժամանակի նման, չարը պատրաստ է մի կեղտոտություն անելու, զորով ցանկը հանեցին իրանց քաղաքի շուրջից, քրիստոնյաների պատճառով, չէին պատկասում քրիստոնյաների պատճառով իրանց քաղաքում խաղաղություն կա, քրիստոնյաներին հանեցին, մորթողներն եկան, նոր սկսում են ինչ-որ ձևով արժեքավորել քրիստոնյաներին, արժեքավորել տիրոջ աննով եղած անգամ շենքը, եկեղեցի չի դա, եկեղեցու շենքը, որի մեջ հավաքվում էին քրիստոնյաները, արդեն մարդիկ, դուք արդեն պատկերացրեք, սկսել են արժեքավորել քրիստոնյաների ներկայությունը անգամ, Տերը ձեզ պահի, հիշում եմ տարիներ առաջ, հիմա մեր քույրիկն է այդ անձնավորությունը, բայց քույրիկ չէր տարիներ առաջ, ասենք 90-ական թվականներին, աղջկա հարսանիքն էր, աղջկա հարսանիքն էր, մեկ էլ ինձ խնդրեցին, ասին աղջկա հարսանիքի համար տորթ է զակաս տվել, մենք չենք կարող տանել, կլնի տանես տաս,
Իսկ ժողովի է գալիս առավոտ կիրակի օրեր։ Համենայն դեպս համաձայնվեց ես տորթը կտամ ու ես գնամ։ Որ գնացի դե հարցանքա ոչ ուրիշներ նվերներով են եկել, վերջը տարբեր կարգի նվերներով։ Ես գնացի դե տորթն եմ իմ կոմից ուղակի տալիս եմ, այդ իրանց փողով առել են։ Տվեցի մեկ էր ասի Աստված ձեզ պահի, Աստծո թևերի տակ լինեք, այդ հարցի մեր ասաց ամենամեծ նվերը դու բերեցիր իմ երեխու հարցանիքին։ Ու հետագայում իհարկե այդ կինը դարձավ հավատացել մեր քույրերից է, հա, ասենք Աստծո անով օրհնությունը ամեն նվերներից բարձր համարեց։ Թո Աստված օրհնի ձեզ, Ժորժ ջան, մի հոգնեք Հիսուսին բացահայտելուց, ասենքին Հիսուս թող բացահայտվի ձեր կյանքում։ Դրա համար Պողոս առաքելա ասում է, աղոտք եմ անում, որ ասած ձեր հոգու աչքերը բացի լուսավորվի տակ իմաստության և գիտության, չէ՞, ճանաչողություն կամ հոգի, որ դուք իմանաք Քրիստոս ճանաչեք, ես Եփեսացիներ առաջին գլխում ասում է։ Բայց հետո Քրիստոսին ճանաչելով ասում է, նա է ես, են, հետո ասում է, նա է եկեղեցու գլուխը, այսինքն, եթե եկեղեցու գլուխը այդքան մեծ է, մեր գլուխը, ուրեմն մենք հետը մեծացանք։ Տերը ձեզ պահի, Տերը ձեզ օրհնի։ Տեղեր կամ մենք շատ ենք հոգնում, ժամանակ ասում ենք չի հերիքում, բայց եթե ուզում ես քեզ լավություն արա, Քրիստոսին մի մոռացի, Քրիստոս թող էլ ավելի բացահայտվի, հավատացեք, ես 100% եմ ասում, առանց կասկածելու, 100% ասում եմ, ճշմարտություն եմ ասում, սուտ չեմ խոսում, ինչքան որ մենք գիտենք Քրիստոսին, դեռ այդ ինչպիսին որ կա Քրիստոս էլ այդպես չգիտենք։ Պողոսի ասած ասում է, շատից քիչն ենք իմանում դեռ։ Շատ են քիչը, ասենք շատից քիչն ենք իմանում։ Ավելի մեծ է Քրիստոս, ավելի փառավոր է, ավելի բարձր է, քան որ մենք պատկերացնում ենք այսօր, հիմա, որ ենց մեկ մեր հավատքի այսօր գոյություն, որ մենք գոյություն ենք հավատքի մեջ, այսօր ամենավերջին օրն է, չէ՞, չեմ ասում էլ չենք ապրելու, բայց ասենք այն ամենամեր հասած բարձունքի, ես այսօր ավելին եմ գիտությանս մեջ, քան հերեք, ասենք այդ անգամ այսօր ինչքան որ ճանաչում եմ, հավատացեք, հետագայում ավելի մեծ ճանաչողություն եմ ձեռք բերելու։ Եվ այս ճանաչողությունը ձեր ապահովությունն է, ձեր փառքն է, ձեր պատիվն է, ձեր գնահատականն է։ Հիսուսը ցածրացավ, դու էլ ես ցածրանալու։ Բարձրացավ, դու հետը բարձրանալու, որտեղ նա մարմինն է, դուք մարմնի անդամներն եք։ Աստված ձեզ օրհնի, եւ այս հաջողության հասնելը ավետարանին վստահելով է։ Եթե մենք մտածենք, ավետարանը սխալ է, ով գիտի Մաթեոսը ճիշտ է գրել, ճիշտ չի գրել, սա վկայում է, որ այդ մարդը աչք չունի, կույր է, չի տեսնում ավետարանի իրավական պատկերը։ Ոնց թե մարդը տարիներով գա ու չհասկանա, այս գիրքը Աստծուց է, թե Աստծուց չի։ Տերը ձեզ օրհնի։ Ուզում եմ վերջացնել նորից, ես շնորհակալ եմ ձեզանից, որ դուք իրոք առաջինը ձեզ եք լավություն արել, երկրորդը ձեր ընտանիքին և ձեր շրջապատին, որ ընդունել եք ավետարանը որպես աստվածային ճշմարտություն։ Եվ ամենամեծ ճշմարտությունը վերջնական ճշմարտությունը։ Սրանց են կոմ էլ աշխարհ ճշմարտություն գոյություն չունի։ Եվ քիչ տարիներ չի, 30-ական տարի ասենք տիրոջ ավետարան եմ կարդում, ու ես չեմ կարդացել որ մեկ անգամ, երկու անգամ, 90-ական թվականներին անգամ ես այդ ժամանակ իմ համար նշումներ անում, 500 անգամ մենակ նոր կտականն էի կարդացել։
Այսինքն գույությունից չի որ խոսում եմ, չիմանալուց չի որ խոսում եմ։ Դուք մտածեք, երևի ինքն է լավ չգիտի։ Հակառակ ձեզանից ավելի շատ կասկածող եմ եղել։ Որտեղ իմ անցյալ կյանքը, նախկին կյանքը, պապերիս բռնած ճանապարհը ինձ ստիպել է ավելի ուսումնասիրեմ, ավելի բացահայտեմ, որ խափված չլինեմ։ Աստված ձեզ պահապան, աղոթքանենք, կվերջացնենք, եթե զրույց կա, հարց կա, վերջում կարող ենք զրուցել, կարող ենք խոսել։